Երեք մեր թիմերը անհատական առանձնազրույցներ ունեցել են վերադարձած 16 տղաների հետ։ Մեկ տղա, ով հիմա այս պահին հոսպիտալում է գտնվում, նրա հետ այսօր էինք ունենալու առանձնազրույցը։ Եվ մենք դրա վերաբերյալ առանձին զեկույց ենք պատրաստելու, արձանագրելու այն հետևությունները, այն փաստական տվյալները, որ տղաները մեզ հայտնել են, դրանք վերլուծելով միջազգային պարտավորությունների լույսի ներքո, որևէ այս պահի դրությամբ որևէ տղայի, որևէ մեկի կամ նրա ընտանիքի անդամների ավելորդ ճնշման կամ ավելորդ թիրախավորման չենթարկելով հանդերձ, ասեմ, որ այդ հարցազրույցներով այո, մենք վերհանել ենք փաստեր խոշտանգումների, վատ վերաբերմունքի, նվաստացումների եւ այլն։ Դրա վերաբերյալ առանձին բնականաբար զեկույց կունենանք։ Հիմա ամփոփում ենք այս տվյալները եւ ուզում եմ հիշեցնել, որ սա պրակտիկա էր, որ 20 թվականի պատերազմի հետևանքով նույնպես վերադարձած ռազմագերիների հետ պաշտպանի հաստատությունը ունեցել էր այդ առանձնազրույցները եւ դրա վերաբերյալ հրապարակվել էր առանձին զեկույց։ Ես կարող եմ այսպես պնդել, որ ձեռագիրը որևէ ձևով չի փոխվել։ Իհարկե որոշ մանրամասներ, արդեն բոլոր մանրամասները իհարկե կներկայացվի զեկույցում։ Խաղաղության հետ կապված, երկրորդ հարցի հետ կապված, տեսեք, իրականում երբ խոսում ենք նման բարբարոսությունների, նման արթու իրավունքների լայնածավալ խախտումների մասին, սրանք փաստեր են, որոնք որ պիտի ընկած լինեն այդ խաղաղության խոսակցությունների սեղանի վրա։ Այսինքն սրանք փաստեր են, որին հաշվառմամբ է որ պիտի գնանք խաղաղության, բայց ես անձամբ որպես մարդու իրավունքների պաշտպան չեմ համարում, որ մենք պետք է խոսենք պատերազմից եւ խաղաղություն չստեղծելու, ասենք, որ մենք չենք ուզում նման ջանքեր գործադրել կամ իրապես չենք ուզում խաղաղություն, որտեղ ձեզ տեսեք անձամբ, ասեմ, անձամբ իմ հանդիպումների ժամանակ տարբեր համայնքներում, ամսի 17-ին սեպտեմբերի հենց նույն Գեղարքունիքի ուղությամբ, Ջերմուկում, Սյունիքում, մեր բոլոր հանդիպումների ժամանակ ին մեզ հանդիպած մարդիկ, են, երբ մենք հաշվառում ենք, ինչի կարիք ունեն, ինչպես է պետությունը արձագանքում, որոնք են խնդիրները, մարդկանց առաջին բանը մենք ուզում ենք խաղաղություն, որը կերաշխավորի անվտանգություն։ Սա է։ Այսինքն մենք բնականաբար այս նաև հակառակ ծայրահեղության մեջ չպիտի ընկնենք, ասենք, որ եթե սենց իրավիճակ ունենք, ապա պիտի այսպես զինվենք եւ հարցակվենք։ Ոչ, դրա մասին կարծում եմ դա ամենակործանարար խոսակցությունն է եւ դա ամենակործանարար միտքն է։ Մենք պիտի ամեն ջանք դնենք խաղաղություն ապահովելու, որը պիտի երաշխավորի անվտանգությունը։ Բնականաբար խաղաղությունը ինքնին կամ անվտանգության, այսպես ես դա էլի եմ ասել, անվտանգության բացարձակ երաշխիքներ չկան։ Այդ ուղղությամբ պետք է անդադար աշխատել, բայց խաղաղությունը հնարավոր է, կարող է մեծապես օգնել։ Դուք կարծեմ ուրիշ հարց ունեիք։ Ես կների հետ կապված, եթե 16-ից եք խոսել, 16-ից մոտավորապես կարող եք ասել, քանիսն են, որ խոշտանգումների միասնացած վերաբերյալ մասին են խոսել։ Տեսեք, իրականում հիմա նախ խոշտանգումների եւ վատ վերաբերմունքի օրինակների մասին մեզ պատմել են գրեթե բոլորը մեր հարցազրույցով, այսինքն եւ տարբեր փուլերում, իրենց տարբեր Բաքվի, տարբեր իշխանությունների, տարբեր մարմինների, հա, իրավապահ տարբեր մարմինների հետ իրենց առնչություններում, նույն հոսպիտալում ունեն կարձանագրած դեպքեր, այսինքն, այո, բժիշկների եւ բժշկական անձնակազմի կողմից վատ վերաբերմունքի դեպքեր ունեն կարձանագրած եւ այս մասով պիտի ասել, որ նախ պիտի նաեւ հրապարակումների բաների մեջ նաեւ շատ զգուշորեն լինենք, ես կոչեմ անում իրոք, մենք պիտի հաշվի առնենք, որ այնտեղ ունենք զինծառայողներ, ովքեր դեռևս գերության մեջ են, եւ նրանց ընտանիքները ու նրանց արժանապատվությունը չպիտի որևէ ձևով վտանգի տակ դնենք, միևնույն ժամանակ պիտի հետևողական փաստերը ներկայացնենք միջազգային իրավասու մարմիններին, դատական ատյաններին, ինչը եւ անում ենք։